այն հարցը, որը որ դուք ներկայացնում եք, մինչև ապրիլի 2-ը լուծվող հարց չի։ Դրանով կապված Սաղը դեդ մաքսը։ Երկուսեն հետևը հեչ մարդ մեր Ես երեսը չի։ չեմ եկել ձեր գյուղ ձեզ խաբելու։ Ես եկել եմ ձեզ ասելու, որ ձեր կողքին ենք, ձեր իրավունքների պաշտպանության համար մենք կանգնած ենք։ Ուզում եք մեզ ընտրեք, չեք ուզում մեզ մի ընտրեք, բայց մենք այս հարցով կզբաղվենք։ Որպես գործող պատգամավոր եմ ասում, Ուրախ ենք։ ես ասում եմ, այս հարցով կզբաղվենք։ Իսկ հնարավոր է գյուղի միջի ցենտրալի հողը նախկին մարզպետի ու մեր գյուղապետի միջոցով դարուցել են բան։ Ինչ որ արոտավայր 41 դրամով վաճառել են։ Մենք փաստացի Ասեք 70 քառակուսի խանութ ունեցողին 560 քառակուսի հող են տրամադրել։ Արաքից տարած։ Ձեր անունը ինչպես է։ Իմ անունը Արայիկ է, Սիրունյան Արայիկ։ Արայիկ։ Ով չի տվեք էֆիր, ես չեմ վախենամ։ Արայիկ ջան, մենք բոլոր փաստաթղթերը, հարցումներ կանենք կադաստրից, անպայման կզբաղվենք։ Եթե անօրինական հողի վաճառք ա եղել, Կես անօրինական, կեսը եթե հիմքերը անօրինական են, մենք փաստաբան կարող ենք ներգրավել եւ վիճարկել դա դատարանում։ Եւ անվավեր ճանաչել եւ դարձնել ձեր համայնքի էլի հողը։ Կարող է դուք իմանաք, Վանաձորից մենք դատապաշտպան ենք գտել, որ ընդդիմադիր մեր կողմնակից Թումանյանն։ Կարեն Թումանյան։ Եղել երկու ամիս մեր կադաստրից հələ դապրոսները ես չեմ ստացել։ Էդ ինչ պրոբլեմ։ Ես պատգամավորական հարցում կանեմ, կստանամ։ Ես ձեզ Ապրես, խոստանում եմ, պարոն մենք Մարուկյան, կզբաղվենք ապրես։ այդ հարցով։ Մենք չենք եկել ձեզ այստեղ ասենք վաղը այդ բանը Մեր ստեղից գյուղապետն է մի Մենք բան ասում ենք, ասեմ ու անկախ կզբաղվենք, ձեր անկախ իրավունքը պաշտպանենք։ պարոն Մարուկյան, մի բան ասեմ, մեր գյուղապետն է անկախ իր կուսակցությունից, մեր բոլոր երիտասարդության կողմն է, բայց չի կարա։ Մի քանի բոռ, բոռը գիտեք չէ, ձրիակերները հավաքվել են, մեր գյուղապետը հեչ բան չի կարող, բայց մեր կողմն է։ Ինչ են եմ կսե, չեմ կարող, ախպեր, երեք։ Այսինքն նախկին Մի հատ գյուղապետ, շնորհքով, նախկին գյուղապետն է վաճառում։ Լրիվ, լրիվ, Մարուկյան։ Աստորեն բոռերը ձեր մեղերը կերել են։ Մենք Դրանից առաջ մի րոպե ասում են սա, իրանք գյուղապետ եղել, նույնիսկ գյուղապետ եղել։ Մեր գյուղ ունեցել է մի հատ կոմբայն, մի հատ կոմբայն։ Կոմբայն ինքը իրան Հետը մի շան է ծախել առել է, ծախել է, բերել է, իրան ջիպ է առել, գեղի մեջ ման մեր գեղի ունեցվածքով։ Մի րոպե, մի րոպե։ Ես մի հատ հարց ունեմ։ Ես մի հատ հարց ունեմ։ Մնացած սա գյուղ նախականներ, ես հարցերը սա Ձեր անունը ինչպես է։ Հրաջիկ։ Հրաչիկ ջան։ Հա։ Որ ձեր գյուղապետը այդ բաները անում էր, այդ մարդիկ այդ բաները անում էր։ Դուք ուր էիք, ինչ բանի էիք։ Հեչ բան ենք, հիմի մոմենտ է, արդեն մեկը մեկի Չէ, չէ, վրան բա ինչի էիք բարձրացնում։ լռում այդ ժամանակ։ Չգիտեմ ես։ Բա ինչի չէիք պայքարում ձեր իրավունքը։ Ինքը հարց դրեց, հարցի պատասխան տվեց։ Այն մյուս գյուղապետը եղել է մեր գյուղից, էնիկ ծախել է կոմբայն, ես հողը Երել է Կրասնոյարսկի արտադրած Նևան Նիվեն 1965 թվականին մեր նախկին գյուղապետն է ծախել եկել։ Հա, հիմա ջիպը տանն է Հա։ գնով։ Էն արդեն սպիսատեները, ինչ էները, Ավականիներ ունեք։ ավագանի դուք լավ գիտեք։ Այսօր որը ձեր գլուխ ավագանի, կիրովագանի ինչ երա որ մեր գեղապետը ինչ կսե, երկու հատ ավշար կդնեն, խմեն, գրեն, կցավը տան, հետո խումբը լավ գիտես։ Ինչ ավագանու մասին է խոսքը։ Լավ։ Հա, այդ մարզը մի հարց։ Ուրեմն պայմանավորում եմ։ Խելացիա։ Դուք մի համուր, ամբողջ գյուղով։ Գնում եք, ընտրում եք երեք դաշինքի։ Երեք դաշինքի պատգամավորները ձեր շահերը պաշտպանում են։ Տարբերակ առաջին։ Տարբերակ երկրորդ։ Դուք մի համուր չեք ընտրում երեք դաշինքին, երեք դաշինք որ կընտրվի, էլի ձեր շահերը կպաշտպանի։ Բայց այդ ժամանակ դուք ձեզ վատ եք զգալու։ Եթե դուք չեք ուզում ձեզ վատ զգալ, պաշտպանեք նրանց, ովքեր պաշտպանելու են ձեզ։ Բայց Մարուկյան Այ, ջան, իմ ուղերձ։ սա ժողովրդի խնդրանքներն է, մինչև ընտրություն որ քայլ եղնի, կընտրեն։ Եթե Գոնե չէ, մենք հեչ որոշակի մեկին քայլ։ չենք կարա խնդրել, թե ժողովուրդ, ինքան է խաբված մեր ժողովուրդը, դուք գիտես։ Ժողովուրդը որ խաբված է, թող հիասթափվի խաբեբաներից։ Ասենք կլինի որ ասենք այն աղջկա պատմություն կա, չէ՞ որ ասում է մի աղջիկ մեկին սիրում է, այս տղեն հիասթափեցնում է, հետո ինչ տղա գալիս ասում է սաղ տղեկն է նույնն է։ Այդպես բան չկա, չէ՞։ Կա մի հատ վատը, վատն ա եղել, բայց կա լավը, նրա հետ ամուսնանում է։ Հիմա ինչ որ մեկը ձեզ խաբել է, հիասթափեցրել է, դա ձեր ու իրա պրոբլեմն է, չհավատայիք, չխաբվեք։ Բայց մենք Մենք երբեք մեր քաղաքական կենսագրության մեջ որևէ մեկին խաբած չկանք, որևէ մեկին հուսահատացրած չկանք, որևէ մեկի տված մի քվեն, մի մանդատը փոշիացրած չկանք։ Հիմա ձեզ ասում եմ, ես վաղը այդ հարցումները կուղարկեմ։ Բայց որ Բայց մեր դու որ գործ վաղը մինչև ուզում ես։ ընտրություն եղնի որոշ քայլեր, Ուրեմն ոչ մի- ժողովուրդը կընտրեն։ Ոչ մի Չէ, դատարան- ես չեմ կարա ոչ մի լեռնավացու Սպասե, խնդրեմ, սպասե, տարեք թող ինքը ընտրեն։ իր միտքը Մենք վերջացնի։ ընտրակաշառք բաժանող չենք։ Մենք փող չենք ուզել Հա, ձեզ, մենք չէ։ ֆինանս ունենք։ Տեսեք ուշադիր։ Մենք ֆինանս ունենք Ռուսաստանում հավաքված։ Եթե ես ձեզ խոստանում եմ ձեր իրավունքը պաշտպանել, ձեր կողքին կանգնել։ Դա ես չեմ անում, որ մեզ ընտրեք։ Ես ձեզ ասեցի, որ մեզ չընտրեք, մենք դա կանենք։ Մենք իմացել ենք դուք ինչ տղա եք, դրա համար մոտեցել ենք։ Վատ եք զգալու, որ մեզ չեք ընտրել։ Այդքան բան չկա, այն մինուս 5 տարում կընտրենք։ Հիմա դուք ինձ որ ասում եք, այ որ դուք հիմա սա անեք, մինչև ամսի 2-ը մենք կանենք, ես ձեզ ասում եմ, մինչև ամսի Քայլեր արեք, ոչ լրիվ։ Ասում եմ, հարցում կուղարկենք, որ կադաստրից այդ հիմքերը հանենք։ Հիմա ձեր փաստաբանը 2 ամիս չի կարող ստանալ, ես վաղը այդ հարցումը կանեմ։ Կարող է փաստաբանն էլ իրանց կողմից, ես կսկսենք ձեր այս խնդրով զբաղվել։ Մնացածը դուք կընտրեք, թե չեք ընտրի, դա ձեր գործն է։ Ելք դաշինքի բուկլետներից ունեք, մեր ծրագիրը գիտեք, գիտեք ինչի համար ենք քաղաքականության մեջ, գիտեք որ փոփոխություն ենք ուզում իրականացնենք, գիտեք որ այս սերնդի մարդիկ են ներգրաված մեր ցուցակներում, նոր սերնդի, սերնդափոխության, եւ այն մարդիկ չեն, որ նայում են, թե ոնց են թալանում իրանց, սպասում են թալանեն, պրծնեն, հետո գալիս են ասում են, գիտես, գյուղապետը սենց բան է։ Մարուկյան ջան, ամոթ էլ գյուղի մեջ չէ, էլի, նայ։ Մեր պապական ֆունդամենտ ունենք սովետի ժամանակվա դրած, որ միլիոն դոլար արժե։ Մենք կուզենք սարքենք։ Դե կուզեք սարքեք, ինչ է երևի։ Ձեր Թողել եք քարուքանդ արել, հիմա եկել եք ասում եք Մենք Ձեր ասածի նման այն սերունդը չի դա չի պաշտպանել, բայց մի սերունդը պաշտպանել։ Մենք կանգնած ենք այդ սերունդի կողքը։ Մենք կանգնած ենք։ Հիմի օրինակ մարդ կա փաստաթուղթ ունի, բայց ձորը կարան ձորի կեսը սեփականացնեն մարդիկ կամ ձորի խումբը։ Նուժ էլ էստեղ հնարավոր է դարուն։ Ձեզ կարող է թղթով ուրիշ բան Չէ, թղթով ուրիշ բան։ Մարուկյան ջան, նուժ էլ հնարավոր է էսի դարուն արոտավայր 41 դրամով վաճառեն։ 41 դրամով են վաճառել։ Էսի արոտավայր է գյուղի մեջը։ Որ ձեր նոր Մի բան ասեմ ու Մարուկյան ջան, ես կեշտամ են կողմ կայնում։ Մարտի 1-ին է, ես ու քրոջս տղեն եղել ենք Փաշինյանի կողքը կայնած, հարտակում էլ ենք, ելել կրակոցներն էլ ենք, ամեն, սա կյանքերս ընդդիմադիր ենք եղել, ոչ մի բանի չենք ասել։ Չեն եկել էլի մենք ընդդիմադիր ենք։ Անկախ իրանից ում կտրի։ Ուրեմն ես ձեզ ասում եմ հետևյալ բանը։ Եթե դուք ցանկանում եք, որ առաջին անգամ ընտրություններին մասնակցող Ելք դաշինքը, որը սերնդափոխության ուժ է, որը Հայաստանում փոփոխություններ բերող ուժ է, ստանձնի այն լծակները, որով որ նաև ձեր իրավունքն են պաշտպանել, քվեարկեք Ելք դաշինքի օգտին։ Բայց անկախ դրանից մենք ունենք պաշտոնական դիմում ուղղված մեզ։ Մենք այս հարցով կզբաղվենք։ Մնացածը ամսի 3-ի գիշերը կտեսնենք։ Ում եք ընտրել, ինչ եք անում։